Mi-a invertit mecam svantat cum Grand Holding a haruvat un milion de drame hatcatrel, tavuși tasne inne hamainki. Cioratan hamain ktanoh ceana parne, Grand Holding a ceana parneri hartis mai vhecea patman hamar hatcatrele, tasne hing milion ierei ca urhazar dream. Holdingi dream adrat ksan hing milion ciorsar urhazar dreamov, car ca vorbele ne marzi norașen, azatamut, ketahovit hamain kneri ceana parneri hartse. Tasne ciors milion ierei ca urhazar drame hatcatrel, cinari hamainkin, ceana parneri noroc mai vhakara corti kerakosneri, paștpanoh pati. Կառուցման համար Grand Holding-ի տրամադրած 14 միլիոն դրամով Տավուշ համայնքը նոր գյուղ տեխնիկա կունենա։ Պարոն Վարդան ամես օգնելա նաև 10 կիլոմետր ջրագից կառուցելու համար։ Թեղուտու Միքայել Վարդանյանի տրամադրած 6 միլիոն 200 000 դրամով կնորոգեն մանկապարտեզ եւ կկառուցեն նոր ջրագից։ Հատկացված 5 միլիոն դրամով գոշը կունենա հանդիսությունների նորոգված սրահ, իսկ Հաղարծինում 8 միլիոն 500 000 դրամով կնորոգեն եւ կցանկապատեն գերեզմանատունը։ Միքայել Վարդանյանի տրամադրած 3 միլիոն դրամով Ենոքավան գյուղի հանդիսությունների սրահը ոչ միայն կնորոգվի, այլև կկահավորվի։ Ուզում եմ շնորհակալությունը հայտնել ձեզ ձեր կատարած աշխատանքների համար։ Շուրջ 5-6 տարի է գյուղը գազաֆիկացվել է։ Սահմանապահ Այգեձոր գյուղի 198 աշակերտ ունեցող դպրոցում Grand Holding-ի շնորհիվ արդեն կա համակարգչային դասասենյակ։ Տավուշի մարզի Խաշթարակ գյուղն է։ Grand Holding-ի նվիրաբերած 9 միլիոն դրամով նորոգվել է գյուղի մանկապարտեզը, 2.5 միլիոն դրամ Դիլիջանի կանգառների նորոգման համար, իսկ Իջևանին տրամադրած 21 միլիոն դրամով նորոգվել են բազմաբնակարան շենքերի շքամուտքերը, 29 միլիոն 250 հազար դրամ էլ հատկացվել է Բերդ քաղաքին։ Բոլորից գործն է մեր սահմանները պահել։ Մենք հպարտանում ենք, որ սեն ժողովուրդ ապրում սահմանի վրա։ Սահմանը պետք է ամուր եւ պաշտպանված լինի ոչ միայն բանակով, այլեւ զարգացած եւ բարեկեցիկ կյանքով ապրող սահմանամերձ գյուղերում։ Սա Grand Holding-ի սեփականատեր Վարդանյան ընտանիքի գլխավոր սկզբունքն է։ Վիտալի Գրիգորյանը, ՋԱՄԼ լրատվական։